Լրագրող Անի Քոչարը ամուսնացել է։ Անի սոցցանցային իր էջում լուսանկար է հրապարակել սեպտեմբերին կայացած հարսանիքից և գրառում արել։ 2020-ի սեպտեմբերի 25-ին շատ դժվար փորձություններից հետո կարանտինային պայմաններում սահմանափակ թվով հյուրերով վերջապես կարողացանք պսակադրվել։ Շատ մեծ ցանկություն ունեի Մեղրամիսն Արցախում անցկացնել։ Գարնանել էինք այնտեղ եղել։ Սակայն մեծ անակնկալ մատուցվեց և չծրագրված ճամփորդության մեկնեցինք այլ երկիր։ Ով կմտածեր, որ հարսանիքի հաջորդ օրը կմեկնենք Մեղրամիս և հասնելու հաջորդ օրն իսկ սեպտեմբերի 27-ին կարտանանք Զանգից։ Հայաստանում պատերազմը։ Աշխարհի ամենաերջանիկն էինք և մի վայրկյանում աշխարհը գլխներից փուլ եկավ։ Վերադառնալ էր պետք։ Վերադառնալուց անմիջապես հետո ամուսինս կամավոր մեկնեց առաջնագից և բարերով նկարագրելու չէ, թե ինչ էի զգում և կրկին ինչ ապրումներ ունեցա։ Թվում էր, թե մահվանը հաղթած մարդուն այլևս ոչինչով հնարավոր չէր վախեցնել։ Փաստորեն հնարավոր էր։ Աստծո գործերն անքննելի են։ Բացարձակ գաղտնիության պայմաններում կայացած հարսանյա զարարողությունը մինչև օրս էլ չէր լուսաբանվի և հրապարակվի, եթե չլիներ այս մեծ ցանկությունը մի փոքր սել, լույս ու հավատ տարածելու։ Վստահ եմ, որ անկեղծորեն ուրախանա իմ անձնական երջանկությամբ և խիստ չեք տատի այս օրերին հարսանեկան լուսանկարներ հրապարակելու համար, գրել է Անին։